Ուրեմն բանակում, հարգելի բարեկամներ, ծառայած մայիս ամսին ապրիլյանին մասնակցած գունդը վաշտի չտարբերող հազարավոր տղաներին օկուպանտ խուժան ճանաչած Սամոդուր Պադոնկը այսօր ճեպազրույց էր տալիս իր հիմնարկում եւ բանակի վերաբերյալ ինչ որ հարց է տալիս լրագրողներից մեկը, ասում է, նու երկու հարց, ավելի ճիշտ, մեկը վերաբերում է նրան, որ ինքը ժամանակին բանակում մահերի դեպքում գրել է, որ բանակը հերթական նվերը արեց զինվորների մայրերին, ասում է, կարող են հիմա էլ բանակում զոհեր կա, մայր կա, կարող են հիմա էլ մարդիկ այդպիսի բան գրել, եւ այս անամոթը ասում է, այո, կարող են։ Ինքը չի ասում, որ ես ժամանակին սխալ եմ արել, որ նման բան եմ գրել, ես ներողություն եմ խնդրում, որ նման բան եմ գրել։ Ինքը ասում է, այո, հիմա էլ կարող են։ Ավարտված, ու սա ասում է երկրի վարչապետը, սա ասում է մեկը, ով զորակոչ եւ զորահավաք է իրականացնում, ասում է, այո, հիմա էլ մայր կան եւ հիմա էլ կարող են նման բաներ գրել։ Եվ սա տեղի է ունենում դատախազության, ազգային անվտանգության ծառայության, բանակի գեներալների աչքի առաջ եւ ձեն չեն անում, գիտեք ինչի համար, որովհետեւ փող կա մեջը, ժամանակակից հայերենով ասած, մեջը փող կա, դրա համար ձեն չեն անում։ Ազգային անվտանգության ծառայության պատիվ չունեցող սպաները, զինված ուժերի պատիվ չունեցող գեներալները 2018 թվականին բանակում չծառայած մի ստահակ փոխվարչապետ գնում էր զինված ուժերում դասախոսություն կարդալու եւ գնդապետները, փոխգնդապետները լուռ լսում էին սրա բարբաջանքը։ Եւ չկար մեկը, որ ինչ որ մի բան շպրտեր դրա վրա։ Ինչու չկար, որովհետեւ կան տուն պահող գնդապետներ ու գեներալներ։ Հայաստանի Հանրապետությունում ինչ տեղի ունենում է, հարգելի բարեկամներ, ինչ որ զարմանալի բաներ են տեղի ունենում, պատճառը երկուսն է։ Փող, գլխավորապես փող, կամ, նու, փող ասելով նկատի ունեմ նյութական բարիքներ, պաշտոն, տներ, այսպես շարունակ, եւ սեքս։ Բոլոր զարմանալի դեպքերի ժամանակ ընտրեք այս երկու պատճառը։ Հիմա փողի պատճառով հանդուրժում են այս ստահակի բարբաջանքներ, ով կանգնում ասում է, այո, հիմա էլ կարող են նման բաներ գրել։ Ցավոք սրտի, բայց կարող են նման բաներ գրել։ Ուրեմն բանակի, երբ զոհերի, բանակում տեղի ունեցող մահերի, զոհերի երբ մասին խոսում են, սպանությունների մասին է խոսում, այս անձնավորությունը, ով բանակի հետ ընդհանրապես կապ չի ունեցել, չի առնչություն չի ունեցել, ոչ միայն ինքը, այլ նաև իր շրջապատը, նախարարների ճնշող մեծամասնությունը բանակից ազատված են։ Կուսակցությունում ունի երկու տեղակալ, Պապոյան, Ալեքսանյան, եւ կառավարությունում ունի երկու տեղակալ, Մհեր Գրիգորյան, Տիգրան Խաչատրյան, այդ չորս տեղակալներից երկուս գումարած երկուս։ Միայն մեկն է բանակում ծառայել, այն երեքը բանակից ազատված են իր գլխավորությամբ։ Խոսում է բանակում տեղի ունեցող դժբախտ դեպքերի մասին, որի վերաբերյալ ինքը էլի պիտի ասեմ, ասում է կարելի է շնորհավորել, այո, կարելի է շնորհավորել ցավոք սրտի։ Եւ առաջ է բերում երեք պատճառ, ասում է պատճառ առաջին խաղադրույքներն են, պատճառ երկրորդ, զինվորները կապը չեն կտրում քաղաքացիական կյանքից եւ տնից ինչ որ ինֆորմացիաներ են իմանում, որը հանդիսանում է պատճառ, այսինքն զինվորը ծառայում է X զորամասում, մեկ էլ հանկարծ իմանում է, որ պապը մահացել է կամ սիրած աղջիկը ամուսնացել է եւ որոշում է ինքնասպանություն գործել, սա է ուզում ասել։ Եւ երրորդ պատճառ, ամենահետաքրքիր պատճառ, ասում է դե գիտեք ինչ կա, պոստերում քնում են, պոստերում քնում են եւ այս հանգամանքի վերաբերյալ երբ խոսում է, նա մեղքը բարդում է ամբողջությամբ պոստերում քնողների վրա, ասում է դե իր հույսով տղաները այնտեղ քնել են, ինքն էլ պոստում կանգնած քնել է եւ դա առաջացնում է որոշակի կոնֆլիկտային իրավիճակներ է առաջացնում, որը հանդիսանում է պատճառ ինքնասպանությունների կամ սպանությունների։ Ուրեմն Փաշինյան Նիկոլ, վայ այն ազգը, վայ այն ազգը, որը պիտի քեզ պես է կառավարի, վայ այն ազգը, որը պիտի քեզ պես է ոչ միայն կառավարի մեկ օր, ոչ միայն կառավարի մեկ տարի, այլ տարիներ շարունակ այդ ազգը, այդ պետությունը դատապարտված է, համարյա դատապարտված է ոչնչացման։ Համարյա դատապարտված է ոչնչացման։ Ուրեմն բանակում բոլոր եւ այս երեք հանգամանքները, երբ ասում է, քաղաքացիական կյանքից ինֆորմացիա է գալիս, խաղադրույքներ, եւ պոստում զինվորը քնում է, եթե ուշադրություն դարձնեք, ոչ մի տեղ ըստ էության բանակի մեղավորությունը չկա։ Բանակի ղեկավարության մեղավորությունը այս երեք հանգամանքներում էլ չկա։ Ուրեմն բանակում տեղի ունեցող բոլոր հարգելի բարեկամներ ողբերգական իրադարձությունների ճնշող մեծամասնության մեջ 99%, եթե ոչ 100%, ոչ կանոնադրային հարաբերություններ են։ Ոչ կանոնադրային հարաբերություններ են։ Պոստում կանգնելու վերաբերյալ, պոստերում կանգնելու վերաբերյալ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության բանակում կա պոստ նայող հասկացողություն, Փաշինյան Նիկոլ, տեղյակ ես։ Եւ այս ոչ կանոնադրային հարաբերությունների համար պատասխանատուն երկրի վարչապետն է, երկրի ղեկավարն է, պաշտպանության նախարարը, ով եւս բանակում չի ծառայել, անողնաշար այդ ղարաբաղցի Էդուարդ Ասրյանն է, ինչու եմ շեշտում, ինչու եմ շեշտում, որովհետեւ տարիներ շարունակ ձևավորվում է մի կարծիք, որ ղարաբաղցիները, ղարաբաղցի էլիտան մի ինչ-որ հրաշք անձնավորություններ են եղել, ում նկատմամբ դավադրություն է եղել, հայաստանցիները վատն են եղել։ Էդուարդ Ասրյանը ղարաբաղցի էլիտայի վառ ներկայացուցիչ է, զինված ուժերի գենշտաբի պետն է։ Այդ ոչ կանոնադրային հարաբերություններում թիվ 1 պատասխանատուն երկրի ղեկավարն է, պաշտպանության նախարարն է, ով էլի պիտի ասեմ բանակում չի ծառայել, այդ Պապիկյան Սուրիկը, ով խուլիգանության համար դատվել է, շպրտված էր ժամանակին հանրապետական կուսակցության հետ աֆիլացված օլիգարխների դռները, ով դարձել է Բիրդան աղա։ Դա է պատասխանատու, այդ ղարաբաղցի Էդուարդ Ասրյանն է պատասխանատու ոչ կանոնադրային հարաբերությունների համար եւ հետագայում կորպուսի հրամանատար, գնդի հրամանատար, շտաբի պետ եւ այսպես շարունակ։ Բայց գլխավոր պատասխանատուները այս անձինք են, այս երեք հոգին ոչ կանոնադրային հարաբերությունների համար։ Եւ պոստերում կան, հարգելի բարեկամներ, պոստ նայող հասկացողություն կա։ Այսինքն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ հայկական բանակը պիտի, ենթադրենք, հայկական բանակի վաշտերը պիտի կոմպլեկտավորվեին, օրինակ, 120 հոգուց, 130 հոգուց, բայց քանի որ տասնյակ հազարներով, տասնյակ հազարներով բանակից ազատվել են, վաշտերը կոմպլեկտավորվում են 70 հոգուց, 60 հոգուց, այսինքն մի հոգին պիտի X ժամանակը մեկ պոստ կանգնի, կանգնում է պոստ X-ը բաժանած 2 ժամանակը մեկ։ Ավելի հաճախակի է պոստ կանգնում, որը առաջացնում է խնդիրներ։ Այդ երիտասարդի մոտ, այդ պատանու մոտ, երիտասարդ էլ չէ, պատանու մոտ առաջացնում է խնդիրներ։ Այսինքն, առաջին խնդիրը ոչ կանոնադրային հարաբերություններ, երկրորդ խնդիրը տոտալ բանակից ազատման խնդիրը, որոնց այդ դրան դու շրջապատված ես բանակից ազատվածներով։ Եւ երրորդը, այս երկու խնդրին գումարվում է դրա ածանցյալը, այդ պոստ նայողներ կան, ոչ կանոնադրային այդ հարաբերություններ կան, եւ այդ պոստի խառոշիները, Փաշինյան Նիկոլ, դա պիտի քեզի ասեմ, իրենք եւս պոստ չեն կանգնում։ Ես հիմա ասում եմ, ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, եւ ես նաեւ ծանոթ եմ որոշակի քրեական գործերի հետ, ծանոթ եմ քրեական գործերի, որտեղ զինվորին ասում են, դու 8-ից 10-ը պիտի պոստ կանգներ, դու 10-ից 12-ը ենթադրենք պիտի պոստ կանգներ, բան չես նաև 2-ից 4-ը պոստին եղել, 2-ից 6-ը պոստին եղել, դե ասում են, որովհետև այդ ժամանակ էսինչներ ժամով, էսինչի ժամներ ինքն էլ պոստ չի կանգնում, որովհետև պոստ նայողն է։ Այսինքն ինչ է ստացվում։ Բացի նրանից, որ շուստրիները բանակում չեն ծառայում, այն անձինք էլ, ովքեր գնում են բանակ, ոչ կանոնադրային հարաբերությունների բերումով դառնում են, այսպես խելոքներ կան այնտեղ եւ այսպես փոքրիկ մի ինչ-որ մի մասա կա, խառոշիներն են, որոնք պոստ չեն կանգնում եւ իրանց տեղը, ընդհանրապես ոչ միայն պոստ, տարբեր ծառայություններ կան, որ իրենք չեն անում եւ իրենց տեղը անում են սովորական զինվորներ։ Եւ բնականաբար, եթե զինվորը պիտի կանգնի մեկ օրվա մեջ 8 ժամ, օրինակ, կանգնում է մեկ օրվա մեջ, այս ոչ կանոնադրային հարաբերությունների բերումով կանգնում է, ենթադրենք, 12 ժամ, 16 ժամ։ Եվ ինչ է տեղի ունենում, պոստին քնում է այս զինվորը, չի կարողանում պահել։ Եվ տեղի են ունենում այսպիսի ողբերգական իրադարձություններ, հետո այդ զինվորի սկսում են ոսկեղենիկ հայերենով ասած, այն ստահակները, ում տեղն է կանգնել զինվորը, սկսում են զինվոր այդ Քնած այն մարդուն, ով քնել է պոստին, սկսում են ինչ որ վիրավորել, եւ բանը գալիս հասնում է վիրավորել, իզգոյ սարքել, հայհոյանքներ տալ եւ այսպես շարունակ, հա։ Մենք քո հույսով քնել ենք, դու չես ուզում, որ մենք գնանք մեր ծնողներին հասնենք, այսպեսի առնետային, գաղութի առնետին հատուկ բաներ են սկսում մարդուն ասել, ծանրաբեռնել, որը բերում հանգեցնում է ողբերգական իրադարձություններ, եւ հիմա այս անասունը դուրս է եկել, ինչ որ բաներ է բարբաջում։ Բա պոստում քնում են, բա զինվորները իրենց հույսով ոչխար պոստում քնում են։ Տեղյակ ես ինչու են պոստում քնում, Փաշինյան Նիկոլ։ Տեղյակ ես։ Իսկ կարող է պարզվի, որ պոստում քնողները քնել են, որովհետև կանգնել են նաև ուրիշի տեղը։ Որովհետև եթե վաշտը չկոմպլեկտավորվեր 70 հոգուց, այլ կոմպլեկտավորվեր 120 հոգուց, Մհեր Գրիգորյաններ չլինեին, Տիգրան Խաչատրյան չլիներ, Ավինյան Տիգրաններ չլիներ, Արայիկ Հարությունյաններ չլիներ, հա։ Եվ նաև այդ խառոշիները չլինեին, ովքեր պագոնի տակ կրիմինալ ինչ որ հովերի տակ են, սուկաները, այդ ողբերգական իրադարձությունները տեղի չէին ունենա, Փաշինյան Նիկոլ։ Ու դու հիմա կանգնում, այսպիսի բաներ ես ասում։ Ու դա լսում են մարդիկ, ովքեր քաջատեղյակ են բանակում տեղի ունեցողի վերաբերյալ, խորապես գիտեն մանրամասնությունները, բայց լռում են եւ քո դեմը զգաստ են կանգնում, որովհետեւ մեջը փող կա։ Բայց փողն էլ, հարգելի բարեկամներ, պիտի ասեմ, որ արժեզրկվելու հատկություն ունի։ Այդ փողը դառնալու է մեծ խնդիր ձեզ համար։ Շատ մեծ խնդիր։ Փաշինյան Նիկոլ, դու իմացի, ես չգիտեմ ինչի վրա ես դու այդքան արխային, դու իմացի, որ Սերժի սարքած սիստեմը, այս ամորալ անմարդկային սիստեմը, որի այդ երկու հիմքերը դաշնակներն են եւ մաշնակներն են։ Այս սիստեմը փլուզվելու է, Փաշինյան Նիկոլ, անպայման փլուզվելու է։ Եվ դուք բոլորդ պատասխան եք տալու ձեր բերած ամեն մի ողբերգության համար, ես ձեր տիրոջ մերը։ Գալու է այն օրը, երբ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարը մտնելու է պետական հեռուստաընկերությունում, ձեր արած բոլոր հանցագործությունները դոկումենտալ դնելու է մարդկանց դեմը ու դրանից հետո հաջորդելու են կոնկրետ գործողություններ։ Ձեր շլիկներից բռնելու են անպայման։ Ձեր տիրոջ մերը։